Պարոն Գասպարյան, հացբերողի հիշատակի օրը ինչ նշանակություն ունի ձեզ համար եւ առհասարակ։ Իմ համար սա խորհրդանիշ է, ակտիվ մտածող նվիրյալ հայի։ Մենք մեծ նժդեի ասած բարերով, եթե փորձենք ասել, ինքը բաժանում էր ժողովրդին, բուն ժողովրդի եւ ցեղի, երկու այսպես մասի, եւ ցեղ ասելով նա նկատի ուներ քաղաքականապես ակտիվ, նվիրյալ, մտածող, սրտացավ եւ անձնազոհության պատրաստ հատվածը հայ ժողովրդի։ Արթուրը հենց այդ հատվածի ներկայացիչն էր, եւ Արթուրը մեզ համար թե փարոս էր, թե խորհրդանիշ էր, թե ուղենիշ էր, ինչպես ուզում եք կոչեք, եթե մենք ունենանք վաղը մյուս օրը 20-30-40 հազար Արթուրի նման մարդիկ Երևանի փողոցներում, մենք կապրենք լրիվ այլ երկրում, որակապես այլ երկրում։ Գասպարյան, իհարկե այսօրվա թեմայից մի քիչ հեռու, բայց ամեն դեպքում Հայաստանի արդի խնդիրներից, հա, ընտրություններից հետո դուք ինչպես եք իրավիճակը գնահատում Հայաստանում, ինչ-որ բան փոխվել է, թե դեռ ոչինչ չեք նկատում։ Մենք միշտ ասում ենք, որ այս ընտրությունները միայն թատրոն են, շոու են, եւ նպատակ են հետապնդում վերարտադրել համակարգը, վերարտադրել այս Նիկոլ Փաշինյանի ղեկավարած իշխանությունը եւ ընդհանրապես գաղութային համակարգը։ Մենք 30 տարի շարունակ եղել ենք Ռուսաստանի կիսագաղութ, եւ ընտրությունների միջոցով նրանք ընդամենը ուզեցին վերարտադրել Փաշինյանի իշխանությունը, այդ Քոչարյանի վերադառնալը, բանը, դրանք այսպես թատրոնի սցենարներ էին, Քոչարյանը միայն այսպես ժողովրդին վախեցնող բոբոյի դեր էր խաղում, որպիսի ժողովուրդը հերթական անգամ այդ խայծը կուլ տա սև ու սպիտակի նախկին ներկաների, ինչպես 18 թվին, եւ քվյարկի Փաշինյանի օգտին, իսկ Փաշինյանին Մոսկվան վերարտադրումա, որ վերջի զիջումները կորզի, խաղ պայմանագրի, խաղաղության պայմանագրի, սահմանազատման եւ այլ եւ այլ։ Պարոն Գասպարյան, ազգային ժողովրդական բևեր իր հետագա անելիքները ինչպես է պատկերացնում։ Ազգային ժողովրդավարական բևեռը միշտ ասել եւ ասում է, որ սա մեզ համար ազգային ազատագրական պայքար է, որը մենք պայմանականորեն կոչեցինք քաղաքական սարդարապատ։ Դրա վերջնանպատակը պիտի լինի անցումային հակաճգնաժամային կառավարություն, որը կյանքի կկոչի անցումային շրջանի այդ բոլոր կետերը, ծրագրի այդ կետերը, եւ թույլ չի տա, որպեսի այս պատերազմի արդյունքները լեգիտիմացնեն, որովհետեւ 44 օրյա պատերազմով նրանք գետնի վրա վերականգնեցին մոսկովյան պայմանագրի սահմանները եւ ռուս-թուրքական ստատուսկվան, բայց այդ ամենը առանց Հայաստանի ստորագրության լեգիտիմ չէ եւ առ ոչինչ չէ, եւ այդքան նրանց 10 տարվա այս Լավրովյան պլանի ջանքերը, գումարները եւ զոհերը, որտեւ նրանք էլ շատ զոհեր ունեցան, կընկնի ջուրը, եթե Հայաստանը այնուամենայնիվ չստորագրի, եւ հիմա նրանց վերջին կատաղի ճիկերն են գործադրում, որպիսի մեր երկրին ստիպեն ընդունել սեփական կապիտուլյացիա թղթի վրա, այսինքն իրավաբանորեն, հա, դե յուրե ֆիքսել պատերազմի արդյունքները։ Եվ արդյոք վտանգավոր եք համարում սահմանում տիրող այսօրվա լարվածությունը, եւ այս պարագայում Հայաստանի իշխանությունները ինչ պետք է անեն հնարավորինս շուտ այդ իրավիճակը շտկելու համար։ Հայաստանի իշխանությունները պիտի այնեն անեն այն, ինչ մենք ամիսներ շարունակ ասում ենք, պիտի դիմեն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ասելով, որ երկիրը ագրեսիայի է ենթարկվում, Գեղարքունիք, Սյունիք, Երասխավան, դրանք բոլորը սադրանքներ են, ագրեսիա են, որոնք նպատակ են հետապնդում մեզնից կորզել այդ վերջի զիջումները։ Ռուսաստանը լուր նայում է այդ ագրեսիան, որովհետև Ռուսաստանը հովանավորում է իրականում
իր թուրք եւ ադրբեջանցի եղբայրների այդ քայլերը եւ ռուս-թուրք ադրբեջանական դաշինքը, ասում եմ, վերջի ջանքերն է գործադրում, որպեսզի այս վիճակը արդեն ֆիքսի պայմանագրի տեսքով փակի Արցախի հարցը եւ փակի ընդհանրապես հայկական հարցը, որտեւ դրանով արդեն Հայաստանը կճանաչի բոլոր սահմանները, արևելյան, արևմտյան։ Հայաստանը պիտի դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, Հայաստանը պիտի դուրս գա հապկից, Հայաստանը պիտի դիմի ԱՄՆ-ին, ԱՄՆ-ը դաշնակցի կարգավիճակ ստանալու համար, Հայաստանը պիտի ապա գաղութանա։ Շնորհակալ եմ շատ։ Հիշեցնեմ, որ հուլիսի 26-ը հաց բերողի